Ամպլաները տեղավորվում են այստեղ, հաջորդական սարքի միացման ժամանակ անցնում են այստեղով։ Մասնագիտական սարքերն արդեն ոչ թե լուսանկարներում են, այլ լսարաններում։ Մայրբուհի դեղագիտության և քիմիայի ֆակուլտետում միանգամից 10 լաբորատոր սենյակ բացվեց, հին սարքերն արդեն հիշողություն են դառնում։ Ստեղծված է ամեն ինչ, բոլոր պայմանները դեղագործության, դեղ բոլոր տեսակի դեղաձևերի պատրաստման տեխնոլոգիաների գծով, բարձր որակով։ Ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում, նույնիսկ ԱՊՀ-ում, սա բացարի գերհագեցվածությամբ լաբորատորիա է։ Շուտով արդեն հայաստանյան դեղագործական շուկայում ԵՊՀ շրջանավարտները նոր ասելիք կունենան։ Փորձանոթներից մինչև փորձանմուշներ, դեղորայքի հումք, խոտաբույսեր, այս ամենն արդեն նրանց ձեռքի տակ է։ Սա միջազգային մակարդակի լաբորատորիաների խումբ է, թե սարքավորումների առումով, թե ուսման կրթական մոտեցումների առումով, թե դիդակտիկ նյութի առումով։ Օգտագործում ենք տարբեր կարգի ինդիկատորային նյութեր։ Ուսանողներն արդեն ծանոթանում են սարքերին, նույնիսկ հասցրել են դեղերի բաղադրությունն իմանալ ու ճիշտն ու սխալը վերլուծել։ Ուսանողը, եթե մտնի դեղագործական որևէ ֆիրմա, նրա համար արդեն խորտ չեն լինի այնտեղի սարքավորումները, այնտեղի տեխնոլոգիաները խորտ չեն լինի։ Վերջին տարիներին ֆակուլտետում դիմորդների թվի նվազում է նկատվում, սակայն ժամանակակից տեխնոլոգիաների ներդրումը նոր հեռանկարները խոստանում ֆակուլտետի համար։ Վոլոդիա Հովսեփյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիքի համար։